շատ երկար եմ աշխատել Նիկոլի հետ եւ անընդհատ սենց հեգնանքով եմ նայում այն մարդկանց, այն օլիգարխներին, այն տարբեր պաշտոնյաներին, նախկին, ներկա, որոնց թվում ա, որ իրանք կարճաժամկետում հաջողացրել են Նիկոլի հետ ինչ որ բան պայմանավորվել եւ վсё, իրանք իրանց բրոնեժիլետը հագել են։ Դուք զվարճալի եք, դուք ծիծաղել եք, չկա պայմանավորվածություն։ Այո, հա, այդպիսիներն են կիլկի դարել։ Չկա պայմանավորվածություն, որ Նիկոլ Փաշինյանը հարգի, եւ չկա մարդ, այդ թվում իր թիմը պետք կլինի, վաղը Խաչատուր Սուքիասյանին կդնի իրա պոպուլիստական մսաղացի տակ կաղա, պետք կլինի կաղա Ալենին։ Եվ եթե մարդիկ կան, որ մտածում են, դե ես Նիկոլի հետ պայմանավորվել եմ, օքեյ ա, շատերն էին տենց մտածում, Դավիթ Սանասարյանն էր այդպես մտածում հələ 18 թվին։ Այո, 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 շատերն էին մտածում, բայց չկա այդպիսի բան։ Նիկոլի հետ ոչ թե պետք է պայմանավորվել, այլ այս ռեժիմի դեմ պետք է պայքարել, եթե դուք ուզում եք, որ մնաք Հայաստանում եւ ձեր բիզնեսները մի օր ձեր ձեռից չխլեն ու չտան, ասենք, օրինակ, մի հատ Օզուր Թաֆալի։